Դոլարն այսօր վաճառվում էր 530 դրամով։ Կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանը հայտնեց, որ դրամի արժեզրկման հիմնական պատճառը տնտեսվարողների բացասական սպասումներն են ու անորոշությունները։ Դա փաստել, որ ամեն օրվա փոխարժեքը կամ այսօրվա հենց փոխարժեքը իր մեջ ներառում է բոլոր հնարավոր ռիսկերը, որը երկրում կարող է լինել։ Այսինքն փոխարժեքը այսօր արտահայտում է ընդհանուր ռիսկի մակարդակը մեր երկրում։ Ներկայացված պահանջարկի տեսանկյունից, ներկայացված առաջարկի տեսանկյունից։ Մարտին Գալստյանը տեղեկացրեց, որ կենտրոնական բանկը շարունակելու է առևտրային բանկերին տրամադրել դրամային արտարժութային իրացվելիություն։ Հայաստանյան բանկային համակարգում վարկերի վերադարձելության խնդիր է գրանցվել։ Ըստ Մարտին Գալստյանի, նման իրավիճակի պատճառը տարեսկզբից մոլեգնող կորոնավիրուսի համավարակն է ու Արցախի դեմ սեպտեմբերին սանձազերծված պատերազմը։ Որոշակի վերադարձելության հետ կապված կարող են խնդիրներ լինել։ Մենք վերջին թիվը, եթե ես չեմ սխալվում, չաշխատող վարկերի մասով հրապարակված 67% էր։ Մեր ակնկալիքը այն է, որ այդ թիվը կարող է աճել ընդհանուր մինչև 10%։ Նոյեմբերին Հայաստանում արձանագրվել է 1.3% գնաճ, որը անցած տարվա նույն ցուցանիշից բարձր է ընդամենը 0.2%։ Կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանը տեղեկացրեց, որ 12 ամսյա գնաճը կազմել է 1.6%, դեռևս ցածր գտնվելով նպատակային 4%-ի մակարդակից։ Որ սպառողական շուկայը որոշ ապրանքատեսակների մասով կան գնաճային զարգացումներ, պայմանավորված ըստ էության տարբեր գործոններով։ Բավականին մեծ աճեր կան միջազգային շուկաներում բարենային ապրանքների մասով, ինչպես նաև այս ամեն ինչին նպաստում է հայկական դրամի արժեզրկումը։ Որոշակի ապրանքների մասով մանավանդ գների աճ կլինի նաև տարվա սկզբին։ Կանխատեսվող գնաճային ճնշումները զսպելու համար երկրի գլխավոր դրամատունը որոշել է 1% ավելացնել վերաֆինանսավորման տոկոսադրույքը։ Կենտրոնական բանկի նախագահ հայտնեց, որ այս քայլով բանկը փորձում է կանխատեսվող գնաճը պահել 4%-ի սահմանում։ Նաիրի Մուրադյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։